Abushi mega bidelas yeti chasknas vor amerigan miatsyan nahantnere haygagani pari luis Եգեգեցին գបարդաթրե պայմանագիր ստորակրեք որ ձեր հարսանիքին օրը ապահովեք իսկ ցուկ ինչու չեք ստորակրեք ձեր ամուսնության պայմանագիրը որ ձեր ցանկը ապահովեք Call their Parsegian Law Group 323-937-2727 Եվ այսպեսով ցերնել այս վարյանին Facebook-ի վրա զդեղեցի մի հարցում իմ այդ Facebook-ի բադի վրա որ ինչու գլենդելի հայերը շատ ավելի հետաքրքրված են հայաստանի ընդրություններեն, քան թե գլենդելի ընդրություններուն։ Ավասիկ մեր բամուճան էջերում մեջ մեկ անգամ եւս կտեսնենք, որ մենք ուր որ գաբրինք աչքի հետաքրքրված չենք այդ դերի իրավիճակով, այլ հետաքրքրված ենք հերավոր մեզի համար սրբավայր Հայաստան։ Հետաքրական է, չէ՞։ Եթե սրբավայր է, ինչու մենք հերավոր ենք այդ սրբավայրից։ Ուրեմն այսօրվա իմ նյութը այս է եւ ընդ մեջ, եթե տեսնեք որ բարձրապես հեռախոսից մեջ չգնայիմ, բարձրապես Facebook-ի վրա նայեմ, ով ինչ պիտի ասի։ Իսկ դուք այդ հնարավորություն ունիք, որ ուղիղ եթերով զանգարեք այս վարյանին, իսկ քանի որ միայն թե Աստված մեզի գեժ ժամ դրամատրած է, գեժ ժամին հետո Աստված երբեք ցեզի չի ասել, որ ավելի ժամանակ տամ։ Եթե պիտի խոսիք, հիմա զանգարեցեք եւ ոչ թե վերջին վարյաններում։ Ումեսիներ երկու շաբաթ ունինք վաղվանի է սկսյալ, որ գլենդերի մեջ ընդրությունները լան։ Եվ ինչպես որ գիտեք, այսօր վերջին օրն էր կրանցվելու, եթե գուզեք մասնագից լալ։ Ամերիկայի միացյալ նահանգներում մեջ, բարձրապես եթե դուք քաղաքացի ես, այդ շաբով իրավունք ունես քվեարկելու, բացի եթե կրանցվես, որ կարողանաս քվեարկության մասնակցել։ Հավասիկ գլենդել քաղաքի մեջ, վերջերջով Գիտեք, Երևանից դուրս գլենդելն է Ամերիկայի մայրաքաղաքը հայասքին, չէ՞։ Արևելյան ափի քաղաքները արդեն գործընծուած են իրենց մայրաքաղաք կոչումին, այլ գլենդելը դարձած է այդտեղ ուդեղ ժողովրդի գեսը հայեր են։ Եվ դեսակ ճապանիշի ինչ է։ Ժողովրդի գեսը հայեր են։ Հիմա կարելի է որ արևելյան ափին կամ արևմտյան ափին այլ ուրիշ քաղաքներում էլ հայեր ապրին, բայց եթե որ մի քաղաքի գեսից Մոդավորաբես քեսը եւ թե ոչ ավելին հայեր են, ուրեմն անպայման այդեղ շատ ավելի կարևոր մասնակցությունը պետք է լա այդ քաղաքի քաղաքական գործունեության։ Անիշ որ մենք հայերս Աստուծո վրա ցկած ենք։ Հավասիկ 12 տեխնաձու 5 հայ, 7 ոչ հայ։ Միցեք քդրականություն գտնես։ Ամենն ամերիկացիներ են։ Իհարկե ամենն ամերիկացիներ, բայց 5-ը որ հայկական ցակում ունին, ինձ ավելի է հետաքրքրը, որում մեջ են ՍՆՌ 3-ը պետք է ընդրվին քաղաքապետարանի խորհրդին։ Գիտեմ, լսած եմ, հենց որ իրեն դեսնեմ գահարցնեմ, մեկ տեխնազու առաջարկում է ամեն մարդկանց, որ միայն թե մեկ հոգի կվիարգեն։ Այդիկը ամենամեծ սխալն է, կամ ամենից ամենամեծ աբուշությունն է, որ գնանք ցուգնը։ Հիմա արիթը անասուն է զանգարող, ուրեմն արիթ չենք դար անասունին։ Անանամես ՍՆՌ անասունի։ Անոր գուզե զանգարել, թիվը փաստ թող զանգարե։ Եվ ոչ թե թիվը փակ, վախկոտ մարդուց մենք չենք, ես չեմ սիրել խոսել։ Ես կսիրեմ, ասենք, քաչարի մարդկանց։ Ուրեմն, գլենդել քաղաքապետարանի խորհրդի համար 3 աթորգա այս տարի ընդրուչան համար։ Իմ առաջարկս Արան Աջարյան, Զարեհ Սինանյան եւ Շահե Կարողանյան։ Սենյեր, ավասիկ 3 հոգի պետք է քվեարկեք։ Ոյ մեկը որ ցեզ եսե որ մեկ հոգի համար պետք է քվեարկեք, իմացեք որ դուք թավաճանն եք, դուք վադն եք, եթե մեկ հոգի համար քվեարկեցիք։ Եվ ինչ որ գիտեմ, շատ մարդիկ այդպես խապված են եւ հիմա կուզեմ փոխել, գիմանամ ինչ է օրենքը եւ ցեզի կփոխանցեմ, եթե այդպեսագի իրավիճակի մեջ գտնված եք։ Գլենդելի քաղաքապետարանի քարտուղալի պաշտոնի համար արդեն 8 տարի Արդաշես Կացախյանը այդ պաշտոնը գվար է։
Եվ ինչպես որ գիտեք, գլենդելի քաղաքի մեջ մերը եւ ցերը գա, գիտեք, ոչ թե այս միազգական թեմ եւ անտիրազգական թեմ, այլ հայերը եւ ոչ հայերը։ Հա, վասիկ, այս տարվա ընդրություններուն արդաշեցի թե մի ոմն դիգիմ ներգրգներգանա եւ այդպեսի հիմար բաներու մասին խոսի, նույնիսկ գլենդելի նյուս պրեսը գրած էր, որ այսին այս կինը եթե չի գիտեր այս պաշտոնի մասին ինչ պիտի կդարի, ինչպես անունը օտրված է, բարձրապես խանգարելու համար, եւ նայեցեք գլենդելի քաղաքի մեջ անցյալ 2 տարի առաջվա 30,000 իրավունք ունեցող քվեարկողները հայերու մեջ գտնան մասնակցել եւ արդաշեսին 9 բաստ քվեարկել։ Իսկ ադերգուկա կանցաբահի պաշտոնը, որ այսօրվա գլենդելի քաղաքապետարանի խորհրդի անդամ Ռաֆի Մանուկյանը գուզի այդ պաշտոնը ունենալ, եւ միայն թե մեկ տեղնա զուգա, իսկ նրա համար այդ մեր եւ ցեր հասկացողության նրա հարվածելու համար նոր օրենք մը գուզեն անցկացնել, որը մասին փանացև մնե երեք հատ ABC-ն, A-ը այդօր թիմած զեդերված է, որ ահա վասիկ 106 տարի է գլենդելի քաղաքը գոյություն ունի, ցեղասպանությունը ավելի հին է միջավայրից ESM 106 տարի է գոյություն ունի, եւ երբեք նշանակված չի եղած այդ պաշտոնը, այլ ընդրովի եղած է։ Հիմա գուզեն, քանի որ միան թերաֆինգա, գուզեն այդ իրավիճակը փոխեն, եւ ոչ թե ընդրովի ելա, եւ նշանակավորի ելա, ահա վասիկ ժողովրդավարությունից կթարնանք այդ մենադիրության իրավիճակի մեջ։ Ուրեմն, անստիմ ցեզի եւ ցեր գարձի կանեմ եւ հետո գշարունակեմ։ Բարի լույս ցեր գարձիկը։ Բարի լույս Ստեփան։ Բարև Անդի, ինչպես ես։ Բարի լույս, լավ, ինչպես եք։ Ես լավ։ Ես ուզեցի մեկ հատ խորհրդամ ասեմ, այսինքն ինքն կարծես որ մենք կանադացենք, չենք նա խառնվի ձեր կորձերուն։ Այո։ Անպայման խառնվի մեր Հայաստանի կորձերուն։ Հա։ Անակ որ գիտես, մասկի առաջ մեր քիթը շատ վայր վեր է, այլ վեր է, քանի մա երկներ որ ապրել ենք, ուր որ մնացել ենք, ուր որ իրենց թեգուն կեցերենք, վերջին մեզի մի ձևով մեկ հատ ինչ ասեն, փաներ մարեր են։ Քանի հույսերնից ուրիշների վրա դրած ենք։ Հա։ Քանի հույսերնից ուրիշներու վրա ցկած ենք։ Չէ, իրենց հետ եղանք, ասենք, ո՞ր էր մեկին, Օտոմանը, Գարշերվանի մեջ, Արաբստաններու մեջ, Եգիպտոսի մեջ, շատ մեծ հայեր ունեցանք, միջև նախարարներու աստիճանի հասանք, բայց վերջ-վերջով նաև ուր հասանք։ Հիմա եթե նույնիսկ, ասենք, հիմա չեմ ասել գլենդեր կամ Ամերիկա մեջ չենք աս գործերը, կամ Կանադայի մեջ, բայց մեկը արդեն լեզունից այրել է։ Ուրեմն մենք հիմա ճիշտ է ինչքան որ ունենք մեր աս միջավայրերում մեջ, բայց մեր հետական, այսինքն քալիկ օրերնից, քալիկ օգետա չեսա չգրնամ, զավակներնից, զավակներուս զավակներ արդեն գացեմ մեր վերջի տեղն է արդեն մեր հայրենիքը, այդպես ասած ուրիշտ չեմ բարձր։ Այո, բայց նա հարազատ։ Ես համաձայն եմ քեզի հետ, բայց եթե որ քանի որ չենք որոշել որ հիմա մենք Հայաստան պիտի փոխադրվենք, ուրեմն մենք իրավունք ունենք մասնակցել Հայաստանի քաղաքական իրավիճակի մեջ։ Այդ օրը որ գորոշենք, որ ասինչ թվականին հոտ պիտի վտամ, այդ ժամանակ հոտ հասնելու դեռ մասնակցել է։ Իմ նյութս այսօր այդպեսին է, որ գլենդելի ընդությունները մորցած են, որ ամեն մեգենուս տյանքին վրա մեծ աստեցություն պիտի ունենա, ինչ որ երկը լա, բայց նստած են այստեղ բանի մասին խոսին, որ մեզի համար ոչ մի դարբերություն չունի, ոչ ա մեր թորնիկներուն։ Հայաստանի իրավիճակը այսօր Սերժ Սարգսյանի նախագահ, Ռաֆի Հովաննեսյանի նախագահ, ոչ մի դարբերություն չունի ես քու ցանկիդ, իմ ցանկի կամ մեր զավակներու ցանկին, քանի որ մենք չենք նախընտրել հոտ ապրիլ։ Աշնաթուղթեր որ վիդառնենք հայ վիդելանք երկու երկու։ Այո, ադիգա վիդելանք բարձրապես, քանի որ թուրքերուն վիդեսենք, որ նայեցեք 100 տարի փորձեցիք մեզի հայաստանցի գոչումը չընծայեցնել, մենք այսօր Ամերիկայի մեջ նստած, Կանադայի մեջ նստած Իրական ճունիս, թե գուզ որ ծնած ենք Ամերիկա, Կանադա, Լիբանան, Սուրիա, ամենիս հայաստանցի ենք։ Եվ ադիգա մեզ դարբերություն կնե, բայց այս ընդրություններուն ոչ մի աստեցություն չունենք մենք։ Մինչև այնեմ որ հոտ չունենք։ Ագարձեմ անձակումը իմ խոյմ հարցումից, բայցքեն առաջարկի ցանկումը աներ, որ մենք քանի որ քանի մեջ ենք հիմա, որ պիտի լանք հայաստանցի դեղացիներ, լանք ու թուրքից սպիլքից մեկ էլ գրնանք դարբերություններ մեր հայրենիքին, ինչու՞ չէ։ Եվ ես գիտեմ մի մասքն աս վերջերուս շատ շարժումներ գտեսնամ, որ մարդիկ կդեղափոխվեն գոր։ Հայագապ, ան որ կդեղափոխվի գոր։ Յա։
ամբոր գդեղա փոխվի գոր, եւ որ հոտ կասնի, քանի որ երկիրը մեջ գաբրի գտնա քաղաքական հարցերով սպառվել։ Բայց եթե ես եւ դուն չենք փոխադրվի գոր, ես հոսքենամ Հայաստանի ընդրություններու մասին խոսիմ, ոչ մի օգուտ չունի։ Ինչպես որ գսեն, երկաթը ճուրի մեջ գծեցեն, փամը չլար, չէ՞, երկաթը դակտակ պիտի ծեցես, այսինքն եւ որ հոտ գաբրիս գոր, մասնագից կլաս ցույցնա գնես, ամենիշնա գնես, բայց եւ որ հոսենք, օգուտ չունի։ Հարցումը ամբես է Սիլվոր Ստեփան, բայց որ ինչու հայերը դա շատ հետաքրքրվել են Հայաստանի գվերգություններում, նախ իրենց կամ իրենց ուր միջավայրերում մեջ, ուրեմն այդտեղ մեկ են այդ բանը մեր աչքի բերեցի, որ ուրեմն չէ որ մեր քիթը վարաված ասկի առաջ։ Չէ, հարցումից ուրեմն, այո, հարցումից ծևը դիտավորյալ ես այդպես ծրի, որ մարդիկ անցնատանան, որ իրենք ուր որ գաբրին, վա նայեցեք այս ընդրություններուն գլենդել ամենք օրինակի համար։ Գիտեք, մենք հայերս ամեն ինչը աշխատող մարդիկ ենք, մեծամասնությունը օրը օրին հասցնող է, մեկ մաս մգա որ լավ իրավիճակի մեջ գաբրի։ Այս ընդրություններուն մեկ երկու գետ կա, եթե ադիգա անցնին է, ամեն ամիս մեր գլենդելի փոլոր աբրողները, մեջը լալով 50% հայերը, իրենց էլեկտրագնացության հաշիվին վրան 20-30 դոլար ավելի պիտի վճարեն։ Եվ ասիկա, մեր գենցը մարդիկ ճշգրտում են, որ ցանկը գսղի գոր, չէ՞, բայց եւ որ մասնակցին, այդ մեկը չեն գնարանել։ Հասի խնդիրը։ Շնորհակալություն երի Տորոնտոյի հայրուն Փարի Լուիսին գոմիցս։ Նմանապես, քեզյալ Փարի Լուիս։ Շնորհակալություն, բարի լուիս, բարի լուիս։ Ուրեմն սեներ, ավասիկ գլենդել քաղաքա բիդարանի ընդդուչներու մասին խոսեի, եւ հետո գուկա գլենդելի հանրային դպրոցներու խորհրդի ընդդուչա մասին, որտեղ այդտեղ 3 աթոր կա վերընդրության, այսինքն ընդրության համար, որտեղ Գրեգ Քիրքորյանը գուզե վերընդվի, պետք է ես իմ քվես իրեն գուտամ, այդտեղ Արմինե Ղարաբեդյանը դարիներով մասնագից եղած է գլենդելի դպրոցներու գենցաղի զավակներ ունի եւ այլն, իրեն քվե գուտամ, եւ այդտեղ մնա ոչ հայեր, ոչ հայերեն գուսումնասիրեմ, մեգուն քվեն գուտամ, հասկացա՞ք։ Իսկ եթե ասիկա չանենք եւ գնանք ամեն օր խոսինք, գիտես Սերժ Սարգսյանի ինչ լավ, գիտես Ռաֆի Հովհաննեսյանի ինչ լավ, քանի որ հիմա հարցը ասեն է, հացաթուլի մեծ մյուսը ասում է, որ վերջացուր հացաթուլը, մյուսը ասում է, չեմ ինչեւ որ իմ ուզած չլա, ես չեմ ցեկեր, օգուտ չունի սենյեր, մեր աստեղի մասնակցությունը օգուտ չունի, քանի որ ջնշում փանացնելը, ահա մենք վաղուց այդ իրավունքը փոխանցած ենք Հայաստանի պետության։ Արևելյան ցանցումները անմիջապես իդ կվերաթանամ եւ կշանագեմ եւ ցեզի գսեմ, ինչու մենք այդ իրավասությունը փոխանցած ենք Հայաստանին։ Փարի Լուիս։ From generation to generation, we pass the tradition of appreciating the best things in life. The things that unite and nurture us. The things that we share with honor and respect. The things that get better with age. A relationship that lasts a lifetime. Arman, signature of a royal man. Ավելի քան 10 տարիներ Enel Systems-ը իր բարձրորակ ծառայություններն է առաջարկում PC-ի բոլոր սիրահարներին, Glendale-ում, Burbank-ում եւ San Fernando-ում։ Ընկերության մասնագետները պատրաստ են վաճառել, ախտորոշել, խորհրդակցել եւ վերանորոգել համակարգիչները անհատների եւ բիզնեսների համար։ Enel Systems-ը առաջարկում է ծառայությունների ամբողջական փաթեթներ, ներառյալ անվճար սոֆտվերների ախտորոշումներ։ Ի վերջո, համակարգիչը պետք է օգնի ձեզ, այլ ոչ թե անհանգստություն պատճառի։ Սեներ 3 գիրակի օր նորոր շաբաթերթի 90 ամյակն էր եւ հանդիսություն մը գար 250 հոգի,
միջև, որտեղ որոշ մարդկանց, որ նվիրատություններ կատարած էին, նվերներ կուզեին փոխանցել, եւ ինչպես ցույցի ամսա շաբաթեսի 50 կիրք ինձ մեկնեցին եւ փոխանցեցին այդ նվիրատուներուն։ Ահա Վասիկ նորորդ թերթի, գիտեք, Ռամգավազյան գուսակցության թերթն է նորորդ թերթը։ Իրենց ծրամով միտքը նամ Եվրոպա մի քանի դեղ եւթալ եւ վավերակրել։ Գուսամ որ այն միս այլ ուրիշ կազմակերպություններ, որ մենք ծախսել միտնեն իրենց ամյակները դոնելու, իրենք կմտածեն, որ այս բարակային գենտանի բատկեր Ամերիկայի, որ մեջը մենք կաբրինք եւ ոչ թե քանթվածները։ Զանգարեցեք ինձ 818-244-2468-8 համարին, որ ծեր դրամով կգնամ ես Եվրոպան վավերակրել։ Քանի որ նայեցեք, մայիսի 4-ին Լիբանան գիշնամ վավերակրելու, ադկեդո գանստիմ Եվրոպա։ Սուրիա չգրծա հասնել, քանի որ դրամ չի գար եւ դուք դրամ չի դվիք, ադոմա միան թե ամերիկան նկարեցի առանց դրամի, քանի եթե երկու դարի հատ Սուրիա է երթայի եւ վավերակրեի, այսօրվա քանթվազներու բաջարով որ քույություն չունի նայելևս, պիտի սպասենք թերևս 10 տարի են կամ 15 տարի են։ Վերադառնանք գլենդելի ընդրություններուն։ Ուրեմն սեներ, ավասիկ ապրիլի 2 շաբաթ կա, գլենդելի մեջը գաբրին մոտավորապես 90,000 հայեր, որոնց մե 30,000-ը իրավունք ունի քվեարկելու։ Իրավունք ունի ոչ թե քանի որ քաղաքացի է, իրավունք ունի քանի որ ինքը թիմած է, որ ինքը մասնագից ըլլա։ Գիտեք, հայը լալը արդեն բարդատրական է, չէ՞, մայրդ հայրդ հայը թուն հայ ես, քվեարկող ըլլալը բարդատրական չէ, որ եթե թուն ամերիկացի ես կմնաս քվեարկել, մինչի անեմ որ չես թիմած եւ չես գրանցված, եթե ադոնք չունիս չես կնար քվեարկել։ Իսկ ինչ միտավնե որ գլենդելի հայ ժողովուրդը քիչ ավելի, ասենք, աշխուժ մասնագից է լան ամերիկայի քաղաքական ցանկի ասպարեզի մեջ։ Կամ նորեն մեզի ինչ ուրիշները եւ կամ ստրուգի հոգեբանությամբ մեկ հոգի, որ գտնա ավելի դեր հասնի միսներ ամենը ենթակա բերելան, չէ՞։ Ցեզմի իրականչուրի քվեն անրաժեշտ է։ Եվ ինչպես որ միշտ ասած եմ ցեզի, կպորակ կգանչեք, մենք ենք ցույցեր ցեղասպանություն ճանաչեցեք, 100,000 հոգիով հավաքվիք, ոյ մեգուն ասեցություն չի դար։ Բայց եթե ընդրություններուն 30-40-50,000 հոգի մասնագից է լա, անպայման մինչև ջերմակդունը կանտրատարնան, որ գլենդենի մեջը 30,000 գիտենք, բայց մասնակցողները 10-12,000, ավելի աբագաս են նույնիսկ մասնակցողները։ Եթե մենք քանագով մասնակցենք, արդեն Ամերիկայի ճաշնակցային գարավարությունը գանցրատանա, որ ոչ ապ կարևոր է այս շրջանի մեջ ընդրություններ ու մասնագից եղող այս ամերիկա հայերու այս մեծ քանակը։ Սա աբուշի մեգի բիդելաս ու չի հասկնաս, այսինքն անուշատերի մեգի բիդելաս։ Սիրելի արևելա հայեր, մի կարծեք, որ եւ աբուշպարը օգտագործեմ, ես ցեզի վատ իրավիճակի մեջ կենք, բայց ես ասեմ, որ դուք անուշատիր եք։ Այսինքն շատ հավանական է, ճամփանկալած ժամանակը ձարը չես տեսնի, ձարին կզարնվես, քանի որ չես տեսա, չէ, անուշատիր է իր։ Այսինքն աբուշ է իր, որ ձարին զարնվեցար։ Հիմա կարևոր նյութը ասիկա կամ ոչ, կամ գնանք եւ հիմա գնանք խոսենք այստեղ, որ Հայաստանի ընդրությունները, որ անօրեն ծևով եղավ, պետք է այսօրվա նահակա հրաժարի, նոր ընդրված նահակա ելը եւ այլն եւ այլն։ Գիտեք, ամեն մեկը մեկ տեսակի պատմություն ունի այս բոլորին վրան։ Բայց ուդեղ են կատարում, հերու, շատ հերու, օվկիանոսներ են անթին, նստած ենք եւ մի անթե, ասենք, ասկային բարդականությամբ ադոր մասին կխոսենք։ Սեներ, ասած եմ, մեկ անգամ եւ ասացեմ, անոնք, ովքեր հետաքրքրված են Հայաստանի ընդրությունների արդյունքների կամ Հայաստանի գենցաղով, միակ գործողությունը, որ գնա գնել, այն է, որ Հայաստան հետ վերադառնանք։ Բայց մինչև այն, որ Հայաստան չենք վերադարձած, այստեղի ցանկով սպառվեցեք, որ դուք շատ ավելի ըստրուգի իրավիճակի մեջ չգտնվիք։ Գիտեմ, անցաները մեկ ինձ ասա, Հայաստան գասիր, ինչ է, չգրցալ ապրիլի 3-ը,
Այսի չէ, հոյակա բաբրեց, Հայաստանի մեջ արյան ջնշումը սա բագասեր, շակարը սա բագասեր, քոլեստերոլը սա բագասեր, հանքիս կյանք ունեի Հայաստանի մեջը։ Բայց քանի որ այս կորզը գաց, որ ծեր տրամով պետք է ամբողջ աշխարհը վավերագրեմ, որ հետո երկրակունտի մարդիկ ասեմ, որ աշխարհն անցիր հայերու նման խելացի մարդիկ չի գան, նայցեք իրենք զիրենք վավերագրած են, բայց չեն գիտեր ինչ ծևերով։ Այդ իսկ պատճառով կուզեմ այս կորզը գադարել, վերջացնել, հետո Հայաստան երթամ, մի վախնակ, բիդ երթամ, արդեն երեկ ամիս Եվրոպա ծեր տրամով բիդ բրդիմ, և գուզեմ ասեմ, մասնավոր ամեն անգամ ծիրսեմ ծեր տրամով, որ թուք չղայնանակ, իմ չարից ասեմ, ծեր տրամով ապրիլի 26-ին բզդիկ տրամահավակ հասկացողության ճաշկերույթ բարանտեսմը գա, 150 հոգիներ, սեղաններ արդեն կպատրաստեմ, որ եւ նայեցեք ինչ ուրած եմ, յուրաքանչյուր սեղան մեկ երգիր է, այդ գումարը ասենք թե $100 է, 10 հոգի $1000-ը Եվրոպայի մեկ երգիրին պիտի գնամ վավերագրել, անոր գուզե մասնագիտը լալ 818-244-2468-8 համարին զանգարեցեք, ապրիլի 7-ին Ֆրեզնո երթամ տասախոսություն դամ, այդտեղ մի քանի հատ քիրք ծախեմ, իրենց ծրամով պիտի ճամփորդեմ, ապրիլի 18-ին Բոստոն գերտամ, Բոստոնի մեջ տասախոսություն կուտամ, եւ միաժամանակ Էմիկ Ավակյանին կվավերագրեմ, 89 տարեկան հասակին մարդը, որ այսօր Ամերիկայի կարևորագույն ստեղծագործողներն, 1961-ին այդ մարդուն ընծայած են Ամերիկայի պատվավոր անձը, որ անդամալույզներուն կորձի հնարավորությունը ստեղծած է, կորձիկներու ստեղծման պատճառով, նրան վավերագրեմ, 89 տարեկան է, եւ դրամ չունի մնելու, նայեցեք ինչպես կնեմ, մարդոց կսեմ ինձի գանչեցեք այդտեղ, գերթամ այդտեղ, օտնավի ծախսը, հոթելը, բանտոգը, օթոյի ինգնաշարժի ծախսը մոտավես $500 բիդեն է, տասախոսությանս ընթացքին ես կգնամ 12 հատ քիրք ծախել, որը գնե $40-ն մոտավորապես $500, եւ այս ծախսը անեմ, եւ նայեցեք 21-րդ տարուն գաբրինք հայերը հաստան քելասի մարդիկ են, որ իսկ ոյ մեկ գազմագերություն չանտրատարնա, հիմա եթե ասեմնը, որ 107 տարեկան, 106 տարեկան ձերունի մգա, որ ցեղասպանության մասնագից ցեղած է, իրեն թուրքերը փրնապարեր են, շարքով գեցեր են, մեկ-մեկ ըրեր են, եւ դամ իրեն վավերագրեմ, որ ինքը ասե, որ ինքը փրնապարվեցավ, մեկ-մեկ կարկացրվեցավ, որ հայերը հետո գնան դիտեն եւ արցուն իշնա աչքերն են, ցեզի կստացեմ, որ գումարը կգտնամ շատ շուտով, բայց եթե միս ասում եմ, որ նայեցեք, հայը խելացի է, ստեղծագործած է, եւ մարդկության նվիրած է, նույնիսկ թուրքին նվիրած է, մարդը լալու գոչումի, եւ բարձրապես քիրքը, դրամ չեմ ուզեր գործես մի, քիրքը նեցեք, thearmenian.com եթե երթակ, եթե 500 հոգի ամբողջ Ամերիկայի մեջ, ոչ թե մի ընտեղելենդելի 90,000 են, ամբողջ Ամերիկայի 500 հոգի քիրքը նենե $40 են, $20,000 գնե, չէ, նայ մենք թվապահության մեջ շատ լավ ենք, Եվ գգնամ ծեզեցելու, այլևս ծեր տրամով բիդ երթամ, կանի տրամը եկած գլա, արդեն երթամ, բայց մինչ անել այդ տրամը չի գա, ծեր տրամով բիդ երթամ, ինչ որ ես են էր, այս տրվանույթն է ծեզի համար շատ հետաքրական չէ, կանի որ Շաբիկ և Վարդիկի մասին չեմ խոսիր, չէ, չեք սիրեր, ուրիշ մար, հայը ուղեղը իր աստված օրեն դված է, այդ յուղոտած ուղեղները, չէ, չորցած ուղեղները, որ քիչ մը յուղ ուզենք կորացեն մեջ որ աշխատի, չեք ուզեր օգտագործել, հիմա այս հասկացողությունը ենք, ապրիլի 2-ին կուզեք մասնակցել գլենդելա հայություն, նայեցեք Հոլիվուդ աբրողը, Բրբենք աբրողը, չեմ գիտեր Սանտա Բարբարա աբրողը, Սան Դիեգո աբրողը, ասնյութ իրեն համար կարևոր չէ, բայց ըմբռնեցեք մտածելակերպը հայուն, քանի որ դուք նույն անուշադրության մեջ ենք, ուր որա գաբրիկ, հայը դարօրինակորեն աս վերջին 1700 տարին աչկերը փագած է, ականջը փագած է, փերանը փագած է, քանի վախ ունի, որ Աստված իրեն պիտի պատժի, բարի լույս ձեր կարծիքը, բարի լույս Ստեփան, իմ կարծիքը շատ դրական է քո մտքերի հետ, ինչ առաջարկում է շատ ճիշտ է ասում, ուրեմն ինչն է կարևոր, տեսեք մարդիկ հետևել եզրակացություն արեք, հայերին հասկանալու համար ավելի ճիշտ է հենց որ մենք մեզ մարդիկ ճիշտ է ճանաչեն, ովքեր են մենք, եւ Ստեփանի վրնազգործը հենց սա է,
որ հայերին ոչ թե լացող ճանաչի, որ արդյոք զզվել են այդ լացից արդեն։ Այո։ Մենք էլ ենք զզվել, կկոստի հիմա հերիքա։ Հովանես Հումանյանը որ այն ժամանակ դա գրեց, որ դա միշտ թարմ էր։ Ուզես ասել որ հերիքա դենց լացքան լինեք։ Այո։ Ընդհակառակը հիմա պետք է այդ մենք պետք է ճանաչել տանք համաշխարհային ներդրում ունեցած բոլոր ժամանակների պատմական բոլոր փաստերով։ Այս դեպքում լրիվ ուրիշ ձևի կնայեն հայերին, որտեղ ջիհուդների խաղը հենց ներ որ համաշխարհային պատմությունից հայեց հանեցին գրքերից մեր մասին ճշմարտությունը։ Եվ մենք ենթագա ենք լինում նույն քաղաքապարախոսությունը, դուխրությունը, լացը։ Եթե լասեմ Ստեփան հարգելիս, միշտ ասել եմ, մի մոռացեք, որ մեր մեջ կան հայախոս ջուդներ, որոնք այդ լացելու եղանակը ստեղծում են, հասկացեք վերջում։ Ես դիկրան միան թե հрьяաներու խաղը չի ասի, ասի միջազգային խաղը, միան հрьяաները չեն, հрьяաները շատ բզդիկ մասնիկ մնեն։ Օտարներին են դարձին այդպեսին, իրանք էլ զզվեցին, բայց ամբողջ հոգեբանական խաղը այստեղից է գալիս։ Այսինքն, ի լացացրեք անընդհատ, որ մարդը ընկճված լինի, չփորձի աշխատել, չփորձի վերականգնվել, չփորձի կառուցել։ Բայց ինչպես տեսնում եք, այդքանից հետո ել Վիլյամ Սարոյանը որ ունիսկ ասում է, երկու հատ հայ որ մնա, ելի նոր աշխարհ կկառուցեն։ Այո, բայց եթե Վիլյամ Սարոյանը 21-րդ տարում ոչ լիներ, ինքը գերկեր այդ նախադասությունը։ Դե իհարկե մի քիչ ուրիշ ձևի, բայց ինքը կա։ Այո, նույնը Գոմիդաս Վարդապետը։ Նույնը Գոմիդաս Վարդապետը ասած է, ժողովուրդն է մշակույթը ստեղծողը, կացեք հետևեցեք ժողովուրդին, չէ՞։ Գոմիդաս Վարդապետը, եթե հիմա ողջելար, կսեր ասի համ մշակույթ չէ։ Մի հետևի ժողովուրդին, քանի որ ժողովուրդը որ այնքան գավառ ավտոմատը կվերցնի ձերքը, այդ մշակույթի նախարարության բոլոր հայախոս կասկածել հայախոսել ուղղակի գգնդակահարել։ Եղավ, սպանության մասին չի խոսի։ Չէ, օրինակի համար ասեցի, հստականի իմաստով։ Եղավ, շնորհակալություն Դիկրան։ Խնդրեմ, լավ։ Շնորհակալություն, Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Սենե դեսակ Դիկրանի հետ գվիջենք, բայց երբեմն լապաներու մասին ակ խոսենք իրար հետ։ Գիտեմ, ցախկոմն է սա։ Է հիմա Դիկրան իր մասին լապանը սավ սելով ցկեց։ Չէ։ Եթե իմ մասին լապանը սավ, վատպանը սավ, կարևոր չէ դիգա։ Կարևորը հայը դրամապանական օրեն իրար հետ խոսում ենք Սեներ։ Սա մեր ասքի ամենակարևոր դվյալն է։ Այսօր այս քաղտոջախի մեջ գալիս է սեզոնը կամ ժամանակը ճաշկերույթ բարանտեսներուն, ասինչ կազմակերպության, ասինչ ամյակը, թիվերջիդամ հետո մարդիկ կգասկածին գոր, որ ասինչին թբար, ամենուն թբած են, ամենուն, հայ օգնության միություն են, հայկական պայգրազանատուր միություն են, բանի եգեգեցիներու արևելյան թեմը, արևմտյան թեմը, էջմիածական գոմը, անտիլիասական գոմը, հայկական վարժարանները, ասկային վարժարաններն, անհատական վարժարաններ, ձերանոցներ, չեմ գիտեր ինչներ, ամենուն գտնամ գոր, որ այլ գպավե քարագոսի ցեր այդ չորցած ուղերներու ցեով աշխարհեք, ճաշկերույթ բարանտես որ գնեք, ծաղե բսագի փոխարեն, բացի եթե ծրի ապարեք ստանում, ինչ ուզեք ներեք, բայց եթե թուք տրամիտ վճարեք 75 դոլարին 100 դոլար ծաղե բսակը միշտեղ դնելու, Լոս Անջելեսի տարածքին, չեմ ասել որ Հայաստան, Լոս Անջելեսի տարածքին 60 երիտասարդներ կան, որ գուզեն մշակույթ ստեղծել, հայկական մշակույթ, 60 երիտասարդներ կան, որ քիրք ունին, քրագանություն ունին, չեմ գիտեր, երաշտություն ունին, թատերական գործեր ունին, աչագից եղեք իրենց։ Եվ հետո, ացեր ճաշկերույթ բարանտեսին, որ պիտի հայտարարեք, որ դուք գոյություն ունեցած եք, ասեք, որ այսօրվա ծաղկեբսակները, մեջտեները չենք զետեղած, քանի որ դուք ավելի գեղեցիկ եք, քան ծաղիկները, եւ այդ դրամը դված ենք ասինչ երդասարթուհին, քանի որ ինքը հայերենով քիրք մկրած է։ Եղավ սեներ։ Իհարկե, հասկացողին շատ-շատ Փարի Լուիսը դժբախտաբար շատ հասկացող չի գա։ Չի հասկացողներուն, որ քիչ են քանակով, մեկ հատ Փարի Լուիս։ Այսօր հագարակը արի, քանի որ գիտեք, երբեմն շատ-շատ Փարի Լուիս տաս, մարդիկ արդեն գշփանան, բացի որ անգերս մեկ հատ Փարի Լուիս ես տալիս ամենուն, աչին եւ ցախին, նա ամենաարժեքավորն է։ Փարի Լուիս։ Եթե հոս հասած եք, արդեն ուշացած եք, մի սպասեք ձեր գդակը քրելու։ Call Der Parsegian Law Group 323-937-2727.
Աբուշի մեգը բիդելաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի միացյալ նահանգները հայկական է. Փարի Լուիս.